Double 7. Kes Hasanali, du Hasanali. Մեր այսօրվա հյուրերն են DMC կլինիկայի ներկայացուցիչները, իդեմս կենտրոնի տնօրեն, ստոմատոլոգ, դիմացնոտային վիրաբույժ Մովսես Ղազարյանի. Բարև ձեզ. Մեր ծափարությունները, բարի երեկո ձեզ. Բարև ձեզ. Բարև ձեզ. Ասեմ, որ մեր կլինիկան գործում է 18 թվականից, այս տարի նոր շունչ, նոր մոտեցում եւ նոր ծառայություններ են կա. Դեմիրճյան Medical Clinic. Այո, Դեմիրճյան Medical Clinic. Դե, պատմեք մեզ, ինչ ծառայություններ են մատուցվում ձեր կլինիկայում։ Ստոմատոլոգիկի ոլորտում ամբողջ ծավալով, բոլոր նեղ մասնագիտական ուղղություններով մեզ մոտ ունենք մենք բժիշկ մասնագետներ, այս տարի ավելացել է էսթետիկ ծառայությունը իր բոլոր ճյուղերով դիմացնոտային ծառայությունների հետ մեկտեղ էսթետիկ այո միջամտություններ, կոնտուրային պլաստիկա, ներարկումներ, ապարատային բուժումներ, դեմքի խնամք, ասեմ նաև որ մեզ մոտ բժշկական ուղղվածություններում, հա, նույն ստոմատոլոգիայում կամ կոսմետոլոգիայում մենք որոշել ենք, որ նեղ մասնագիտացումներով բժիշկները զբաղվեն, այսինքն ստոմատոլոգիայի մեջ մանկական, թերապևտիկ, օրթոդոնտիկ, հիգենա առանձին, վիրաբուժական միջամտություններից էսթետիկ լնդային պլաստիկաները, որ այսօր բավական ակտուալ են, իմպլանտոլոգիա, թվային տեխնոլոգիաներով, կոնստրուկցիաների, վինիրների եւ մնացած օրթոպեդիկ միջամտությունների ներդրումը, որ ավելի կարևորում ենք մենք, այսինքն ըստ նեղ մասնագիտացումների, այսինքն պացիենտը ինչ պահանջներ որ ունի, փորձում ենք մեզ մոտ ուղղորդել տվյալ մասնագիտացումով ավելի նեղ մասնագիտացած բժիշկների մոտ։ Ասեմ նաև ստոմատոլոգիային վերաբերվող, եթե կարիքը լինում է ընդհանուր անզգայացման տակ, այսինքն վիրահատական միջամտություններ, որը որ չի թույլատրվում ամբուլատոր ծառայությունում, այսինքն կլինիկայում արվի, մեր մասնագետների համագործակցությունը հիվանդանոցային դիմացնոտային վիրաբույժների հետ, մենք կարողանում ենք մեր պացիենտներին ուղղորդել եւ ինչու՞ չէ նույնիսկ մասնակցել վիրահատություններին համատեղ մեր կոլեգաների հետ եւ այդ ուժումները կատարել հիվանդանոցային պայմաններում ավելի խորը հետազոտությունների արդյունքում։ Ատամների հետ ամեն ինչ պարզ է, վերանի խորոչը հիգիենան ապահոված է, հիմա պետք է արդեն արտաքին տեսքը ապահովենք, դրա համար դիմում ենք բնականաբար Աննային Մարկարյան։ Եվ այսպես ներկայացնում ենք նաեւ մաշկաբան կոսմետոլոգ, կոնտուրային պլաստիկայի մասնագետ բժիշկ Աննա Արտուշի Մարկարյանին։ Բարև ձեզ։ Բարի երեկո ձեզ։ Մտան արդեն ձեր սենյակ։ Ոնց որ ձեր դաշտն է։ Արդեն հիմա, հա, մեր դաշտն է։ Իդեպ միայն կանացի վերաբերում, թե նաև տղամարդիկ կարող են օգտվել։ Իհարկե ոչ, կարող են նաև տղամարդիկ օգտվել, քանի որ էսթետիկան բավականին արդեն երիտասարդ մասնագիտություն է, արդի, հա, արդիական։ Այո, կարող են նաև տղամարդիկ օգտվել։ Իրականում վերականգնում ենք ամեն ինչ բնականը, հա, որ փոփոխվել է տարիքի կամ ինչ որ տրավմայի հետևանքով, հա, կարելի է կոնտուր պլաստիկայի շնորհիվ դա վերականգնել։ Առանց վիրահատական միջամտության։ Այդ էի հարցնում, վիրահատական միջամտություն չկա, բայց կա ինվազիվ միայն ներարկումային մեթոդներով։ Փորձում ենք բժշկական տեսակետից ամեն ինչ ճիշտ գրագետ ու ճիշտ մոտեցում ցուցաբերել, որ դեմքը չփչացնեք։ Այս վերջերս ինչ որ տենց տենդենց կար շրթունքների այդ վերևի հատված, որ երկու սարա, չէ, 3 սար էին անում։ Այն նմանատիպ ինչ որ տենց, չէ։ 3 սար։ Հա։ Հաստատ շրթունքների հետ։ Շրթունքների ես։ Չի անկեղծ եմ ասում, այսինքն 3 սար։ Նույնիսկ մալախը մոտ։ Սարը որն է ես։ Այս 2 սար ունենք, չէ՞, ամեն մեկը։ Երևի։ Այդ 3 հատ էին սարքում։ Չգիտեմ, բաբշե որ դա սար է։ Իրականը։ Սարը գիտեմ մասիսը, արագացը, գիտեմ որ այդ սար կա։ Քթի տակել ունենք սար։ Լուրջ։ Հապասրուն կարելի է երկար նայել սարերի։ Ոքի ասած մեզ այդպիսի դեպք չի հանդիպել։ Ինչ դեպք։ Որ 3 որ կան ասես սար, այս սարը իմնա, այս սարը իմնա, դեզ դեպք չի հանդիպել։ Դե ինձ որտե՞ս բան ասեն, ես մի անգամից ուրիշ բան կհասկանայի։ Ասա այլա սերված ես հաճույքը։ Եթե կարելի է, ասեմ նաև մենք ստամինայի հետ ենք համագործակցում, վաճառքի կազմակերպությունն է, որը ստամինա, այո։
զբաղվում է բավականին հայտնի նոր արարություններով, այսպես ասած, նոր գործիքակազմի ներդրմամբ վաճառքի ոլորտում, հա, շատ կարևոր է, թե on-line խորհրդատվություն, ամեն ինչ, մի խոսքով, ինչը կհեշտացնի մարդկանց կյանքը միջև կլինիկա հասնելը։ Փորձել ենք DMC կլինիկայի համար ստանալ այնպիսի ծառայություններ, որոնք որ ունիկալ են քաղաքում, մասնավորապես առաջի անգամ գործարկել ենք առցանց խորհրդատվական համակարգ, այսինքն ցանկացած հաճախորդ հնարավորություն ունի առանց կլինիկա այցելելու, խնայելով իր ժամանակը, իրականացնի առցանց հեռահար խորհրդատվություն հենց էսթետիկ և ստոմատոլոգիական ծառայությունների համար, ընդամենը մի կլիկով։ Այսինքն, այցելելով demirchanclinic.am կայքը, կարող է գրանցվել, նախ ընտրել իր համար ցանկալի օր և ժամ, պատուհաններից ցանկացածում, և ըստ այդմ կարողանա ստանալ առցանց խորհրդատվություն։ Իհարկե, ոչ միայն սոցիալական տիրույթներում, այլ նաև մարքեթինգային տարբեր հարթակներում հնարավորություն կա կլինիկան տեսնելու, հասնելու կլինիկա և ստանալու որակյալ բարձակարգ ծառայություններ։ Հասցեն որտեղ է։ Հասցեն Դեմրճյան 12-14, իդեպ օգտվելով առիթից ասեմ, որ նաև մենք գործարկել ենք եւս մեկ նոր, այսպես ասած, հաճախորդների հետ հարաբերությունների, այլ ավելի երկարատև հարաբերությունների ծրագիր, որը կոչվում է DMC Membership Reward, այսպես ասած, ծրագիր, որտեղ յուրաքանչյուր պացիենտ հնարավորություն ունի կուտակել միավորներ իր ծառայություններից կախված, ստանալ հավելյալ բոնուսներ, զեղչեր։ Մենք գործարկել ենք 3 տեսակի քարտեր, Black Card, Purple Card եւ White Card-եր, որոնք կարող են ձեռք բերել նաեւ որպես ամանորյա, ինչու՞ չէ, gift card-եր, նվերներ իրենց սիրելիներին, իրենց հարազատներին նվիրելու համար, ինչպես նաեւ գործում են նաեւ կորպորատիվ փաթեթային լուծումներ եւ ծառայություններից օգտվելու տեսանկյունից եւ նաեւ միմյանց ընկերության ղեկավարները իրենց աշխատակիցներին նվիրելու համար, մի խոսքով բազմազան տարբերակներ ունենք այս reward card-երի հետ կապված եւ բոլոր ցանկացողներին սիրով պատրաստ ենք անվճար խորհրդատվություն տալ, թե ինչպես կարող են նվիրել իրենց սիրելիներին գեղեցկություն։ Այդ մասի մանրամասն ինֆորմացիա կարող են ստանալ ձեր կայքը այցելելով։ Այո, demirchanclinic.am եւ մեր մասնագետները սիրով պատրաստ կլինեն սպասարկել ցանկացած հարցի շուրջ եւ իրականացնել խորհրդատվություն։ Հրաշալի է։ Հրաշալի է։ Իրոք ունենք ինչ-որ մի բան ավելացնելու։ Հա, օգտվելով առիթից կուզեի ձեզ, քանի որ հյուր ենք եկել, այո, որպես նվեր ձեզ մատուցել մեր քարտերը որպես օրինակ եւ հուսանք դա վարակիչ կլինի մնացածի համար։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ շատ նվերների համար։ Կվերցնես։ Հա, ես վերցնեմ։ Հա, այդ մոռացել էի, որ ես պետքա վերցնեմ։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Այսպեսի հիանալի նվերներ ստացանք DMC կլինիկայի ներկայացուցիչներից, սա gift card է։ Շնորհակալություն, մեր հյուրերն էին DMC կլինիկայի ներկայացուցիչները։ Շնորհակալություն շատ։ Լուիզա, նենց կուզենայի այս ցուրտ եղանակին հայտնվեի Մալդիվներում, մի հատ հայավարի լավ սենց խորոված անեի, սենց կողքը կարտոֆիլի պլեջով, լոլիկի պանրի թթվասերի սոուսներով սենց վայելեի։ Չարենց, առաջարկում եմ Մալդիվներից հետ գաս, որովհետև այդ ամենը դու կարող ես գտնել օտմարտինայի նուրբ փխրուն ու շատ համեղ չիպսերում։ Խնդրեմ։ Լուրջ ես ասում։ Մի հատ համտեսիր։ Երբ սոված ես, մի երազիր, համտեսիր օտ մարտինայի կարտոֆիլային չիպսերի բազմազան և համեղ տեսականուց որևէ մեկը։ Օտ մարտինա, համին դիմակայելն անհնար է։ Իրոք, Չայկովը հանդես է գալիս թեյդաթեյերի նոր փաթեթավորմամբ, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում, ինչպես նաև Մոսկվայի Չայկով խանութ սրահում, որը գտնվում է Բուխտայուկ, մկատ 32-րդ կիլոմետր, 4-րդ պավիլյոն, համար 27 հասցեում։ Չայկով, վայելք, որից անհնար է հրաժարվել։ Լեհական տուբա ձինապրանքանիշի նորավոյց սալիկների տեսականին կերամակասը խանութ սրահում։ Modern Pearl Parrots հավաքածուի սալիկները կվերածեն ձեր լոգասենյակը իրական դրախտի։ Ծաղկային ոճով այս սալիկներն ստեղծում են իդեալական համադրություն ձեր լոգասենյակում։ Կերամակասը միշտ տարբերվող։
հասցեն Դավիթ Անհաղթ 23-7 հեռախոսահամար 033-20-27-88։ Շնորհակալություն ենք հայտնում Պյացցա Իտալիա հանրաճանաչ իտալական բրենդին մեր մասնակիցների հագուստը տրամադրելու համար։ Ի դեպ ասեմ, որ Պյացցա Իտալիան առաջարկում է նորաձև և որակյալ հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Պյացցա Իտալիա, Դալմագարդը մոլի առաջին հարկում։ Չարենց, երբևէ պատկերացրել ես, որ կարող ես գնել, ասենք, հեռախոսի պատյան և շայել iPhone 15։ Է, Լուիզա, երնեք կյանքում ամեն ինչ տանց հեշտ լիներ։ Օսելում ամեն ինչ հնարավոր է։ Ուշադրություն, մեգա խաղարկություն Օսելում։ Կատարիր 10,000 կամ ավել դրամի գնում Օսել խանութ սրահից և ստացիր հնարավորություն շահելու iPhone 15, iWatch կամ AirPods անլար ականջակալ։ Օսելից կարելի է գնել թվային և կենցաղային նորագույն տեխնիկա, բոլորն օրիգինալ, բոլորը լավագույն արժեքներով։ Կենցաղային տեխնիկա գնելու դեպքում գործում է ակցիա, ապառիկն առաջին 8 ամիսներին 100% է։ Դե ինչ, մրցույթը համարենք սկսված։ Խաղարկության ավարտը փետրվարի 20-ին է։ Այս Apple մրցանակներից մեկը կարող է լինել հենց քոնը։ Խնդրեմ։ Լավ, ինձ մնում է միայն ավելացնել. Օսել, քեզ հասանելի, դու հասանելի։